Պարոն նախագահ, ողջունում եմ ձեր գալը Չարենցավան։ Լավ կլներ, որ բժնել գայիք, բայց դե սենց հաստացվի։ 19 թվականից մասնակցել եմ սրանց դեմ պայքարին։ Սկսած կոնգրես հյուրանոցում ձեր հանդիպումից։ Այդ օրվանից այս պայքարի մեջ եմ։ Այնքան բան ասելու չեմ անում, որտեղից սկսեմ, որտեղից վերջացնեմ։ Ես ուղղակի ուզում եմ իմանալ, սրանք անկեղծ ինչ պատիժ են ստանալ։ Բաց խոսանք, բաց։ Սրանք երգիր են հանձնել։ Երգիր են հանձնել, ճաշված, ասում են 5000 խեք ասում։ Ես լավ առաջարկ ունենք մենք։ Ես գիտեմ Աննա Գրիգորյանի առաջարկը։ Այ Աննա Գրիգորյանի առաջարկը շատ դուրս եկավ։ Գիտեմ։ Միայն մտահոգությունս հետևյալն էր, հանկարծ դա որպես խոշտանգում չդիտվի։ Որ մի կողմից արատելնի, մի կողմից արագայլոտ Աննա Գրիգորյանին կարելի է Հայաստանի հերոսի կոչում էլ տալ։ Նույնը Ագնեսա Խամոյանին, նույնը Քրիստինե Վարդանյանին, Կյուրեղյանին, տղեկի մասին չեմ ասում, չեն նեղանա։ Ասում են 5000 խեք ասում, դու այ աննորմալներ։ Ատե իրերը անպսակ ջայլ երեխեքին, որ պետք է ամուսնանին, ամեկ երկու երեխա բի ունենեն, 3 երեխա բի ունենեն, պետք է լինի 15000։ Ես չեմ հասկանում, դաս պատիժը որը պետք է լինի։ Ու առանց ափսոսալու, ես անգամ մեկ-մեկ մտածում եմ, որ Ստալինը ճիշտ էր։ Եթե ուզում ես պետություն ունենաս, տեղ կա դերթաս այդ քայլերի։ Թող տանեն ինձ ջուլե, եթե ես այս պետությանը վնաս եմ տալում, իրապես չեմ ասում, պատիտակ։ Դու պատիտակ կայնող տղա չես, այ տղա։ Դու հրից չունես եկան, դու փախնող ես։ Մարդի մեկին փախար։ Թռա։ Այդ մի ինձ ոչ ձեր տնտեսության զարգացումն է պետք, ոչ զավոդ բացել է պետք, ոչ սկզբից մեր անվտանգությունը, եթե սա շարունակվի, 20 տարի հետո նորից մի սերունդ է ելնելու, նորից թազա, այնի չեն յադու անունը, այսինքն տո գմեն նույնն է, չեմ ուզեմ… Բայց մի տեղ կաղնի, հանկարծ կոշ չանես վաղնել, հետևից տնգենք, փաստաբաններով, բանով… Թող գան, այս 6 տարի ինչ են արել, որ ինչ են, տանեն բռնեն, թող տանեն բռնեն, են տղեկից լավը չենք։ Հետո մի հատ բան կուզեի ասել էի, այս ժողովուրդը մինչև հիմի, ոնց որ գիտի կոտայքի մարզպետը Կավալենկո Շագալյանն, հատեց են գիտեմ։ Մտեք բժնի 3000 մարդ կա, որից 2300-ը 10 չափած մարդիկ են, հարցերեկով ձեր մարզպետը չեն իմանա։ Կամ էլ կասը կավալն է։ Այս ժողովուրդը մեկ-մեկ ինեց անիմաստ, մեկ-մեկ չէ շատ են տալում, ասում եք Քոչարյանը բախի չկայնեցել ես կռիվը։ Գիտեն դու եք վարչապետը։ Չես կարում բացատրես, արա դու գնացիր, ստան ընտրեցիր, էդ է երգիր ներկայացնողը, կու հետ, որ ձեն ես տվի։ Վերջապես այս ժողովրդին բացատրեք, որ դուք չեք եղել պատերազմի ժամանակ ես երկրի ղեկավար։ Ես չեմ ան ձեր հնարավորությունների ինչքան էր, ինչքան չէր, կարի հարց լուծիկ, չի կարի հարց լուծի, եթե դուք իմանաք։ Բայց թող ժողովուրդը մի բան հասկանա, որ Ռուսաստանի նախագահը գալու է Հայաստան, մեր Գրիգորյանը այդմ դիմավորումը, այդմա երկրորդ նախագահի տիկնոջ մեր տիկնաստիկին Բելա Քոչարյանի հետ անում։ Թող իրանց ականջին օղան են, տեղ կա, որ հին ընկերները չեն դավաճանում։ Բարով եք եկել, իմ հույսը կոնկրետ դուք եք, որ իմ թորը կաբրես երկիր, շնորհակալ եմ, են ձեր հարցի հետ էլ մի բան էլ ասեմ, կներես պարոն նախագահ, ձեր հարցի հետ կապված, որ կրթական ցենզուրնի։ Ես համոզված եմ, որ այդ ԿՊ-ականների մի 60-70%-ը բարձրագույն կրթություն կունենան այդ խորհրդարանում նստած։ Ես համաձայն եմ, որ դա պետք է գործի, բայց համաձայն եմ, որ հայ, գենով հայ մտնի դե։
Այդտեղ բարձրագույն կրթություն ստացած Հայկ Կոնդորյանն էլ բարձրագույն կրթություն ունի։ Ավինյանն էլ ունի։ Էմեկն էլ ունի, բայց հայի գենը չկա իրան նշա։ Իրան մի բաներ պետք է ասեմ։ Մոսկվան արդյունքների չի հավատում, կես ֆիլմ կա։ Տեսած կլներ, մեծ տարիքովները հաստատ տեսել են։ Այնտեղ մի սենց ֆրազա կա ֆիլմի մեջ, աղջիկը գեներալ հորը ասում է, ուզում եմ գեներալի կին դառնա։ Երևի կհիշեք, հերը ասում աղջիկ ջան, գեներալի կին դառնալու համար սկզբում դառնա սերժանտի կին։ Սրանց արդեն այդ աթոռները իրանք չտյաց բան են տի։ Մեկը դարձը գեներալի կնիկ, մեկը դարձը ԿՊ-ի նախագահի կնիկ, մեկը եսիմ ու գյուղնախարարի են նախկին հանրապետականի։ Եվ Պապոյան Գևորգ է ինչա։ Էլ հետոք աթոռ կթողեն, հետոնց բդի պատժիր։ Վերջ։ Ես հետ եմ տենում։ Շնորհակալություն։ Ներեք, հավել խոսա։